Շատ խնդալու կիքս, մարտա 1-ը սեյրա 10 կիքսը ուղարկել է Հրաչ Պետրոսյանը իմ Instagram-ին, Սայաթ Պլոգի Instagram-ս, զարմանամ գ թե դու մինչև մի չի բաժանորդագրված չես, մտ Instagram բաժանորդագրվի դու եղեր գե։ Ուրեմն, այստեղ ուշադրություն ենք դարձնում, հերոսների անունները չդեմ կներեք։ Ուշադրություն ենք դարձնում, այստեղ որ տեսեք, պատարա քաղը ձեռքը ու սպագետին տանիքը բերանը, սես պահեմ մտքերդ պահեք։ Հիմի կադրը կփոխվի ու ուշադիր եղեք։ Օպ։ Ձեռքից պատարա կկորի, բաժակ կհայտնվի, բերանից սպագետին կկորի, հետո նորից կադրը կփոխվի։ Օպ, նորից կհայտնվի պատարակաղ ու սպագետի։ Մի հատ էլ նայենք, տեսեք, բերեք էդ տա մի հատ, տեսեք։ Պատարակաղ, սպագետի, կադրը փոխվավ, չկա պատարակաղը, կա բաժակ, սպագետին էլ չկա։ Նորից կադրը փոխվավ, ու սա հայտնվավ տեղը։ Դուք կտորամ ուշադիր եղեք, էլի, ուշադիր։ Սիրելիներս, դուք էլ ուշադիր եղեք, եթե կիքսեր կնկատեք, ուղարկեք Սայաթ Պլոգ Instagram-ին, համ էլ մտեք YouTube։ Աբիանայի թազա երգը լսեք։ Սայաթ Հարությունյանի էջը մտեք, Աբիանա տոնածառ ջան գրեք ու գուլյա տերեք այս երգի տակ։